Սիրելի էջմիածինցիներ, խոյ համայնքի հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ոսկեհատցիներ, սիրելի հայրենակիցներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, այս արևոտ լուսավոր օրը Մայր Հայաստանը մեկնարկում է նախընտրական քարոզարշավը։ Նախընտրական քարոզարշավը մեկնարկում է հիրավի շատ բախտորոշ, շատ ճակատագրական ժամանակահատվածում եւ սա ավելին է, քան սոսկ տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավար անձնակազմի ընտրություն։ Մայր Հայաստանը մինչ այս թե Երևան քաղաքի ավականիում, թե Գյումրիում բարձր է պահել են քվեն, են դրոշը, որը տվել է քաղաքացին, այժմ մեր հոգևոր մայրաքաղաքի ընտրություններին մենք մոտեցել ենք շատ բաց ճակատով եւ շատ մեծ պատասխանատվության գիտակցությամբ։ Ըստ այդմ, առաջին հերթին բոլորին կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին, իրենց քվեով վստահություն հայտնել իրենց նախընտրածուժին, մեր պարագայում իհարկե Մայր Հայաստանին։ Եվ ուզում եմ նաև շեշտել, Մայր Հայաստանը 4-րդ քվեաթերթիկն է, եւ ըստ այդմ Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան։ Սիրելի էջմիածինցիներ, սիրելի հայրենակիցներ, Էջմիածինը, ինչպես ասվեց, բոլորիս հոգևոր մայրաքաղաքն է։ Հոգևոր մայրաքաղաքը լինելով զատ, Էջմիածնի տարածաշրջանը հայտնի է որպես բերք ու բարիք ստեղծող հայկական հող։ Բայց դրանից զատ, հայրենիքի կանչով սահմանները պաշտպանել եւ արիության անօրինակ դրսևորումներ են ցուցաբերել նաեւ Էջմիածնի զավակները եւ փառք ու պատիվ են բերել իրենց քաղաքին, իրենց տարածաշրջանին։ Այժմ որպես Էջմիածնի հողը ջրի զավակ խոսքը տալիս ենք գնդապետ Գուրգեն Խաչատրյանին։ Սիրելի հայրենակիցներ, Վաղաշապատ Խոյ համայնքի սիրելի ընտրյալներ, ողջունում եմ ձեզ եւ կոչ անում, որ բոլորս մասնակցենք առաջիկա արտահերթ ընտրություններին եւ ինչու՞ չէ ձայն տալ 4-րդ համարին Մայր Հայաստան կուսակցությանը։ Այս շարքերում են բազմաթիվ լավագույն ընտրյալները տարածքաշրջանի, ովքեր պատրաստ են բերել բարեփոխումներ թե տարածքաշրջանի, թե հանրապետության մասշտաբին, իբրև Հայաստանի եւ մեր ողջ հայ ժողովրդի համար։ Շնորհակալություն ձեզ, կոչ անում բոլորս մասնակցենք առաջիկա ընտրություններին եւ ձայն տալ համար 4 քվեաթերթիկին։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Հարգելի էջմիածինցիներ, մենք ունենք մի կարգախոս, որ արդիականությունը չի կորցրել եւ հիմա առավել քան երբևէ շատ արդիական է պահանջված եւ քանի որ մինչեւ ընտրությունների օրը ձեր փողոցներում, ձեր բակերում, հարակից գյուղերում այդ կարգախոսը շատ եք լսելու։ Ես ուզում եմ նաև այս պահին մեր կարգախոսը հնչեցնենք, որպես մեր հիմնական բուն ասելիք. միացիր, որփոխենք, միացիր, որփոխենք, միացիր, որփոխենք։ Սիրելի էջմիածինցիներ, սա սոսկ քաղաքական պայքար չէ, առաջին հերթին յուրաքանչյուր ցուցակ Հարությանը ներկայանում է իր մեջ ներառված անհատների դեմքով, կենսագրությամբ, անցած ճանապարհով,
որքանով են մարդիկ բարեհաճ, որքանով են հարգալից, որքանով են դրական ազդակներ ստանում տարբեր կուսակցությունների, տարբեր դաշինքների ցուցակներում ներգրավված անհատներից։ Եվ այդ առումով մենք շատ ներկայանալի ցուցակ ունենք, բացի այն, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ապրած տարիները խորհրդանշող 33 հոգանոց ցուցակ է, մենք շատ տարբեր ոլորտների մասնագետներ ունենք, ովքեր ունեն անցած ճանապարհ եւ որպես էջմիածուն բարձր հեղինակություն վայելող անհատ խոսքը փոխանցում եմ Նարեկ Խաչատրյանին։ Ողջունում եմ բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, վաղար շաբաթ խոշորացված համայնքի ներկայացուցիչներ։ Մի կարևոր փաստ, ես այստեղ ծնվել, մեծացել, այս ջուրն եմ խմել եւ բոլորիդ կոչ եմ անում մասնակցել ընտրություններին եւ ձեր ձայնը տվեք Մայր Հայաստան կուսակցությանը քվեաթերթիկ համար 4, ես վստահեցնում եմ եւ իմ այստեղ լինելու փաստը խոսում է դրա մասին, միացեք, որ փոխենք։ Շնորհակալություն։ Միացեք, որ փոխենք։ միացեք, որ փոխենք։ միացեք, որ փոխենք։ Շնորհակալություն։ Սիրելի էջմիածինցիներ, ինչպես նախորդ թե համապետական, թե թիմ ընտրություններում շատ տարբեր քաղաքական ուժեր են եկել տարբեր ժամանակներում քվե են խնդրել, մի մասը արդարացրել են, մի զգալի մասը մսխել են, անհետացել են արենայից։ Շատ էական ինդիկատորով ճանապարհ ունի անցած եւ որքանով է քաղաքացուն, հասարակ քաղաքացուն հասանելի, ինքներս էլ հասարակ քաղաքացիներ են, ոչ մի տարանջատում։ Ու այդ առումով Երևանում մեր գործունեությունը բոլորի աչքի առջև է։ Բայց բացի քաղաքացուն վերաբերող խնդիրների մասին բարձրաձայնելուց, ամեն համայնքում ընտրությունների մասնակցելով մենք փորձում ենք հասկանալ, ընկալել եւ պատասխանատվությունը ել ավելի մեծ դարձնել եւ այդ առումով բառացիորեն հաշված օրերի ընթացքում մեր նախընտրական, մեզ փառահեղ երգն է ծնվել, որը շատերին է գերել իր սրտառուչ լինելով, իր անմիջական, անկեղծ եւ շատ ջինջ հնչողությամբ։ Այդ առումով ասելիք ունի Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցության ներկայացուցիչ երգի կատարողներից կապելայի երգչուհի Աննա Ավետիսյանը։ Սիրելի վաղաշաբաթցիներ, ողջունում եմ բոլորիդ եւ կոչ եմ անում բոլորիդ մասնակցել վաղաշաբաթի ընտրություններին եւ ձեր ձայնը թույլ չտաք, որպեսզի ուրիշները օգտագործեն։ Անպայման մասնակցեք ընտրություններին եւ հիշեք, որ այս ընտրություններով դուք որոշում եք ոչ միայն ձեր ապագան, այլ նաև ողջ հայության մեր երկրի ապագան։ Կոչ եմ անում կրկին, նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրություններին եւ Մայր Հայաստանը պատրաստ է ձեր հետ միասին պայքարել եւ այս դժվարին իրավիճակում փորձենք միասին դուրս գալ ստեղծված անելանելի վատ իրավիճակից։ Նոյեմբերի 16-ին կհանդիպենք ընտրատեղամասերում միասին դեպի հաղթանակ ճանապարհին։ Միացիր, որ փոխենք։ Հարգելի վաղաշաբաթցիներ, բոլորի համարակն այդ է, որ չի կարող հանրապետության մի առանձին համայնքում, առանձին վերցված լինի շահեկանորեն էապես շատ տարբերվող իրավիճակ, քան, չգիտեմ, հանրապետության մնացած համայնքներում կամ մայրաքաղաքում, եւ մայրաքաղաքը շատ մեծ ինդիկատոր է, թե
օրվա իշխանությունները ոնց են վերաբերում այն պաշտոններին, որոնք իրենք զբաղեցնում են, անցնող 2 տարիների ընթացքում թե որքան կոռուպցիոն սկանդալներ են եղել, թե որքան ձերբակալություններ են եղել, թե որքան թեժ նիստեր են եղել ավականով, բոլոր տեղակ են այդ մասին, եւ այդտեղ է որ երևում է, որ հանրության թվեր ստացած մարդիկ ինչ անցած ճանապարհ ունեն, երբևէ ինչքանով են պատասխանատվություն ստանձնել, իրենց հարևան բարեկամից բացի, իրենց հետ կապվածություն չունեցող որևիցե անհատի վստահության քվեին արժանացել են թե ոչ։ Այդ առումով նույնպես մեր ցուցակը շատ ներկայանալի է եւ այժմ որպես կազմակերպչական եւ նաեւ պետության արչեւ պատկառելի հայրենանվիրումի ճանապարհ անցած անհատականություն ձայնը փոխանցում եմ Մայր Հայաստանի համամասնական ցուցակի ներկայացուցիչ երկրորդ համար Դավիթ Կարապետյանին։ Ողջունում եմ սիրելի վաղաշաբաթցիներ, ձեզ բոլորիդ կոչ եմ անում ակտիվ մասնակցեք այս ընտրություններին եւ Խոյ համայնքի բնակիչներին եւ Ոսկեհատի բնակիչներին։ Բոլորը ակտիվ մասնակցեք, Արտիշտի Մեխակյանը ինձ անդրադարձավ եկեղեցու դերը ինչի չեք սարքում, ինչն է խնդիրը։ Մի օր դու ցանկացել ես տեղուց մի հատ խոտ, մի հատ որևիցե մի բանի մասնակցես, մի հատ շաբաթօրյա կազմակերպես ու ժողովուրդը տեսնեն։ Մենք տարվա մեջ երևի 10 անգամ մաքրել ենք այդ եկեղեցու տարածքը, եկեղեցին հիմա շատ վատ վիճակի մեջ է, թող մի հատ գնան տեսնեն ինչ են արել, ինչև է սր իրանք։ Ես իրեն հրավիրել եմ բանավեճի, եթե ինքը այդքան համարձակություն ունի, թող գա ինձ այդ բանավեճի, ես սպասում եմ իրեն։ Իրենք դժվար թե այդքան համարձակություն ունենան, մաքսիմումը իրենց մոտ ինչ ստացվում է, տանել կերոխում կազմակերպել, այն պարագայով, որ եթե ինչ-որ սովորական կամ ինչ-որ տոնական օր չի, սովորական ինչ-որ առիթով կամ նախընտրական ավելի շատ տրամաբանությամբ մարդկանց ինչ-որ բան հյուրասիրելը եւ օրենքի տեսանկյունից է դատապարտելի եւ այ ժողովրդի համար է անհասկանալի։ Սիրելի էջպացիներ, քաղաքը, համայնքը շատ բարդ, բազմաշերջ ենթակառուցվածքներ ունի եւ քաղաքական պատասխանատվությունից զատ շատ էական է, որ գործին տիրապետել հմուտ, բանիմաց, անցած ճանապարհ ունեցող մարդիկ, որպեսզի վաղ մյուս օրը չմտնեն քաղաքացու գրպանը, ասեն տրանսպորտը պիտի թանկանա, ոնց որ եղավ Երևանում։ Որ չկես սուրբ քաղաքում էլ գծեր չշարեն, ասեն փող տվեք, որ կարողանաք մտնել մով առել, հա? Որ քաղաքապետարանի շուրջ կոռուպցիոն սկանդալներ չլինեն, որ իրենց ընտանիքի հետ փոխկապակցված մարդկանց համայնքային գնումներով հարստացնել, ոնց որ եղավ ԹՊ-ի նախորդ դրածոյի դեպքում։ Այսինքն ժողովրդական լեզվով ասած ձեր փեշը վառված է։ Դուք տեսել եք ԿՊԱ-ականները ինչ կարող են անել ընդհանրապես ձեզ մոտ։ Հիմա մի ԿՊԱ-ականի գալիս է մյուսը փոխարինի։ Ինչ որ մեկը պատրանքներ ունի, որ նա շահեկանորեն տարբերվելու է նախորդից։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, որովհետև վերևից իրենց այսպես կոչված կուսակցությունը երբևէ այդ ամենին հետամուտ չի եղել, ընդհանրապես նախընտրական առիթ են դարձել, որպեսզի վաղը շաբաթում համայնքը խոշորացնեն եւ առաջին հերթին իրենց համար ցածկահարտակ ստեղծեն դեպի մայրաթոր, ինչպես նաեւ համապետականին ընդառաջ, այսպես ասած, բուսկուլներ ցույց տան։ Հիմա ես իմ ամբողջ նախաբան ինչի համար ասեցի, որ ցանկացած կուսակցության դաշինքի առաջին համարը շատ ինդիկատորային, շատ ուղենշային անհատականություն պետք է լինի իր անցած կենսագրությունով եւ փորձառությամբ։ Եվ այդ առումով մենք շատ պարզերես, շատ շիտակ կերպով ներկայացել ենք իդեմս Գրիշա Հարությունյանի։
Սիրելի վաղաշաբաթցիներ, Էջմիածնի, Խոյի և Ոսկեհատ գյուղի հարգելի ընտրողներ, մենք մեր ամբողջ թիմով ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրությունների, մեր քվեաթերթիկն է համար 4-ը և մենք ձեզ խոսք ենք տալի, որ մեր քաղաքը դարձնելու ենք հանրապետության տուրիստական կենտրոններից մեկը, միացեք, որ փոխենք։ Միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան։ Սիրելի վաղաշաբաթցիներ, հարգելի հայրենակիցներ, թե ինչպիսի բարոյական և այլ բնույթի գրոհ է սկսել կենտրոնական իշխանությունը Մայրաթորի նկատմամբ բոլորիդ հայտնի է։ Եվ ընդհուպ մինչև լկտիությունը հասել է այն աստիճանի, որ այսօր ազգային ժողովի նախագահ Հորջորջուղ անհատը Մայրաթորը հռչակել է ապօրինի կառույց։ Այսինքն ամեն անգամ, երբ որ նրանց մի լկտի խոսքից մեկ ցնցվում ենք, մտածում ենք սրանից ավել էլ հնարավոր չի, իրենք հաջորդ օրը պակառի հատակը ծակում են և էլ ավելի մեծ չափաբաժնով լկտի ու սանձարձակ դրսևորումներ են ունենում։ Ու այդ առումով վաղաշաբաթը պետք է դառնա դիմադրության օջախ, որպեսզի քաղաքացիական պայմանագիր կոչվող ավանտյուրիստների խմբակը որևիցե պարագայում չհաջողի և հասկանա, որ եկել է իրենց հեռացնելու ժամանակը և այդ հեռացումը պետք է անեն քաղաքացիները, այսինքն պետք է միանանք, որ փոխենք, միացիր, Որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք։ թե վաղաշաբաթի վերաբերյալ, թե երկրի առջև կանգնած մարտահրավերների վերաբերյալ, թե առհասարակ Մայր Հայաստանի անելիքների վերաբերյալ, իր խոսքը ձեզ կասի Մայր Հայաստան շարժման առաջնորդ Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թերանյանը։ Ողջույն, վաղաշաբաթ, սիրելի էջմիածինցիներ, Խոյ համայնքի բնակիչներ, ոսկեհատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, վաղաշաբաթի արտահերթ ընտրություններին մեր քվեաթերթիկը 4-րդն է։ Մենք կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել ընտրություններին և վերջ դնել քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանությանը։ Այս ընտրությունները ոչ միայն քաղաքային են, այլև ունենալու են քաղաքական և արժեհամակարգային նշանակություն։ Այս ընտրություններով նաև մենք պաշտպանելու ենք հայ առաքելական Սուրբ եկեղեցուն, որի դեմ Ադրբեջանի հրահանգով հարձակվել է օրվա իշխանությունը հրապարակգլուխ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Մենք վաղաշաբաթցիներին կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել ընտրություններին և կատարել 3 պարզ, բայց շատ կարևոր քայլ։ Առաջին, անպայման մասնակցել ընտրությանը։ Երկրորդ, մերժել քաղաքացիական պայմանագրին և դրա դրացիաներին։ Եվ երրորդ, փոփոխության հասնելու համար ձայնը տալ Մայր Հայաստան կուսակցությանը։ Մայր Հայաստան, Համար 4, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք։ հարգելի հայրենակիցներ, այս ընտրաշարը, որը տևելու է մինչև նոյեմբերի 14-ը, հնարավորություն է տալու մեզ միմյանց հետ ակտիվորեն շփվել, տեսակետներ ներկայացնել, առաջարկան
կատարել եւ ամենակարևորը լսել քաղաքացուն։ Մենք ներկայացրել ենք Վաղաշապատին վերաբերող բազմաթիվ ծրագրեր, սկսած ռոռոկման համակարգից, որ առավելապես վերաբերում է Խոր համայնքին, վերջացրած Էջմիածնի եւ միջքաղաքային միջգյուղային ճանապարհները, սկսած թափառող շների խնդիրներից մինչև քաղաքի կառավարման արդյունավետությունը բարձրացնելը։ Ինչպես արդեն Գրիշա Հարությունյանը նշեց, մենք խնդիր ենք դրել Էջմիածինը դարձնել Հայաստանի կարևորագույն տուրիստական կենտրոններից մեկը, եւ դրա բոլոր նախադրյալները կան. մշակութային ժառանգություն, աթորանիստ քաղաք, Զվարթնոց օդանավակայանին մոտ լինելը, մայրաքաղաքին մոտ լինելը, պարզապես չկան համապատասխան ենթակառուցվածքներ, որպեսզի քաղաքում հսկայական թվով տուրիստներ այցելեն, դրանովից նպաստեն համայնքի բյուջեի մեծացմանը եւ վաղաշապատցիների բարեկեցության աճին։ Մենք մեր ծրագրերը մանրամասն ներկայացնելու ենք քաղաքացիների հետ շփման ժամանակ։ Շրջելու ենք բակից բակ, տնից տուն, գյուղից գյուղ, լինելու ենք բոլոր 18 գյուղերում, լինելու ենք Էջմիածնի բոլոր թաղամասերում, հնարավորության դեպքում այցելելու ենք բոլոր տները, բոլոր շենքերը, բոլոր թաղամասերը եւ բոլորին կոչ ենք անելու, որպեսզի միանան մեզ, միանան մեր պայքարին եւ փոխեն այս իրավիճակը եւ հնարավորություն ստեղծեն փոխելու իրավիճակը ամբողջ Հայաստանում։ Ես վստահեցնում եմ ձեզ, հարգելի վաղաշապատցիներ, Վաղաշապատի ընտրությունները դրական նախադրյալներ կարող են ստեղծել համապետական մասշտաբով քաղաքական փոփոխությունների համար։ Ամբողջ հայության ուշադրության կենտրոնը այժմ գտնվում է Վաղաշապատում։ Եթե ուզում եք, որ մենք Սյունիքում միջանցք չունենանք, փոփոխություն իրականացրեք։ Եթե մենք ուզում ենք Սյունիքը պահենք, փոփոխություն իրականացրեք։ Եթե ուզում ենք Հայաստանի համար անվտանգություն եւ խաղաղություն, ապա մերժեք քաղաքացիական պայմանագրին։ Եթե ուզում եք դրական զարգացում եւ համայնքի կյանքում եւ մեր հանրապետությունում, ապա քվեարկեք Մայր Հայաստանի օգտին, համար 4-ի օգտին։ Մեր երեսը պարզ է։ Մենք քաղաքացիներին ցույց ենք տվել, թե ինչպես է աշխատում Մայր Հայաստանը։ Օրվա մեջ 24 ժամ, 7 օր, տարին 12 ամիս, մենք պաշտպանում ենք քաղաքացի շահերը այնտեղ, որտեղ որ ստացել ենք նրա քվեն։ Մենք հիմա ուզում ենք ձեր քվեն, որպեսզի կարողանանք կյանքի կոչել մեր այն ծրագրերը, որ այս քարոզարշավի ընթացքում մենք ձեզ մանրամասն կներկայացնենք։ Հարգելի վաղաշապատցիներ, մենք հիմա երթով, շրջելու ենք բակերով, խոսելու ենք քաղաքացիների հետ եւ լսելու ենք նաեւ ձեր կարծիքները եւ մեր գլխավոր հորդորներից մեկն այն է, որ անպայման մասնակցեք ընտրություններին։ Մենք սկսել ենք քարոզարշավը Վաղաշապատին ու մեր Սուրբ Էջմիածնին նվիրված երգով։ Մենք դա կատարել ենք թիմով, անկեղծ սրտով, նվիրումով ու ցույց ենք տվել, որ բացի մեր թիմակից Աննա Ավետիսյանից, մյուսներս որ պրոֆեսիոնալ չենք երգում, միևնույն է, ներգրավում ենք այդ գործի մեջ, թիմային աշխատանք ենք իրականացնում։ Հիմա մենք ձեզ, վաղաշապատցիներ, կոչ ենք անում, միանալ մեզ, թիմային աշխատանք կատարել մեր հետ եւ փոխել իրավիճակը, որպեսզի փողոցներից սկսած, վերջացած բյուջեի ճիշտ կառավարումով, մեր
կյանքը փոխվի ու մենք բոլորս հպարտությամբ դիմենք ամբողջ Հայաստանին կոչ անելով միանալ որ փոխենք միացիր որ փոխենք միացիր որ փոխենք միացիր որ փոխենք շնորհակալություն Հայաստանը թույլ Շատ ճիշտ նկատեց։ ով որ չի միանում նա ուրեմն ուզում է Հայաստանը թուրքանա Շատ բան ասելու կարիք չկա ձեզ բրավո։ Մեզանից ոչ պակաս միգուցե ամեն ինչ գիտակցում եք։ Առհասարակ մեր օրերում տեղեկատվական շարժը այնպիսին է, որ մարդիկ շատ արագ տեղեկացվում են, ով ինչ ասեց, ով ինչ արեց, ով երբ իր նախորդ ասացին հակառակը ասեց, ով ստեց, ով խաթեց, ով կեղծեց, ով մանիպուլացրեց, եւ ելի եմ ուզում ձեզ հիշեցնել։ Այս արտահայտ ընտրությունների պատճառը ո՞րն է, իրենց կուսակիցը կոռուպցիոն սկանդալների մեջ է հագնվել, որը հնարավոր չի եղել որևիցե կերպ կոծկել։ Եվ իրենք որպես կուսակցություն պատասխանատվություն են կրում իրենց կուսակցի արածների համար։ Հիմա թե ինչ երեսով են եկել, մեկ ուրիշին բերել են դրել նրա փոխարեն, ու նորից քվե են ուզում, էդ էլ որ կան ձեր բակերը դուք այդ հարցերը իրենց կտակ։ Սիրելի իշխանություններ, ինչպես պարոն Թեմոյանը նշեց, մեզ առաջիկա օրերին դուք կտեսնեք ամենուր պատրաստ ենք խոսել, շփվել, քննարկել, թե խոր համայնքի գյուղացիների խնդիրները, որոնք բազմաթիվ են, ինչպես նաև Էջմիածին քաղաքի ենթակառուցվածքներին վերաբերող տարբեր հարցեր, որոնք այս 7 տարվա իշխանությունները այդպես են արմատական լուծում չեն տվել։ Եվ մեր այսօրվա այս հանդիպումը շարունակելու ենք երթով էջմիածինցիների հետ շփվելով ևս մեկ անգամ կոչ ենք անում անպայման մասնակցեք ընտրություններին։ Չմասնակցելը անուղղակի օգուտ է քաղաքացիական պայմանագրին։ Այնպես չլինի, որ տարբեր մարդկանց անուն դնեք, բացատրեք, որ իբրև թե ոչ մեկը լավը չի ու մնաք ձեր տանը։ Դա այն է, ինչ որ պետք է քաղաքացիական պայմանագրին, որ դուք չգնաք եւ ձեր քվեով չմերժեք իրենց։ Անպայման մասնակցեք ընտրություններին, իսկ մեր Հայաստանը 4-րդ քրաթերթիկն է։ Միացեք, որ փոխենք։ Միացեք, որ փոխենք միացեք, որ փոխենք միացեք։ Շնորհակալություն։ Այժմ մենք ուղևորում ենք դեպի փողոցներ։ Մայր Հայաստան կուսակցություն քրաթերթի համար 4 միացիր որ փոխենք Սերին վարշապատ սուրին վեչ միացի իմ այ Հայաստան Վարշապատ ոստան ես դու մեր դպրության Տապցի կոչնակ նոր պայքարի ողջայության Էջմիածին իմ այ Հայաստան Կանչվեն օրեր ապելության ու դպրության Եկել է ժամը փոխացի շուշմիության Քաղաքացիներ, մենք այսօր մեկնարկեցինք արդեն քարոզարշավը վաղարշապատում, հիմա արդեն շփվելու ենք քաղաքացիների հետ, ներկայացնում ենք մեր տեսակետը, գլխավոր ուղերձը մեր հետևյալն է, սիրելի քաղաքացիներ, հարգելի վաղարշապատցիներ, անպայման մասնակցեք ընտրություններին, որպեսզի ձեր քվեով իրավիճակ փոխեք, լուծեք սրանց հարցերը եւ բարեփոխեք ձեր կյանքը եւ համայնքում եւ ամբողջ հանրապետությունում։ Այնպես որ ակտիվ մասնակցեք, մենք հասցնելու ենք իրենք հետ բոլորի հետ շփվել խաղամասերում։ Նախապես կնշենք երթուղիները, դուք կարող եք գալ միանալ։
Հայաստան ուսացություն Գրիշահարությունյան Դավիթ Կարապետյան Ուսինե Կրչում Գրատեղի կանաչոց միացիր որ փոխենք Մայր Հայաստան ուսացություն Գրատեղի կանաչոց միացիր որ փոխենք Շաբաթ սուրին Էջ միացին իմ այ Հայաստան Վաղաշաբաթ Ոստան ես դում է դպրության Դարձիր կոչնակ նոր պայքարի ողջ հայության Քոց որավոր ոչև մասին Վայրը երկրի պասին Շաբաթ սուրին Էջ միացին իմ այ Հայաստան Կանցնեն նորեր ապրելության ու տխրության Եկել է ժամը կողաչի շոշմիության Սետ ունասին կամ խոհամար Շաբաթ սուրին Էջ միացին իմ այ Հայաստան Եվ քո խոսքը ասա Չարին վատին Սպին ու անհավատին Մայր տաճարին Լույսը հորդին Կեզ պապանի ասովորդին Սերին հավաշապատ սուպին Էջ միացին իմ այ Հայաստան Սերին հավաշապատ սուպին Էջ միացին իմ այ Հայաստան Մայր Հայաստան ուսացություն Գրիշահարությունյան Դավիթ Կարապետյան Ուսինե Կրչում Գրատեղի կանաչոց միացիր որ փոխենք Մայր Հայաստան ուսացություն Գրատեղի կանաչոց Հարգելի էջմիածինցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը։ Սիրելի թիմակիցներ, եկեք ողջունենք պատուհաններից եւ պատասխաններից մեզ հետևող էջմիածինցիներին։ Ողջունում ենք ձեզ։ Բարձրացավարություններ։ Հարգելի քաղաքացիներ, Նոյեմբերի 16-ին տեղի է ունենալու Վաղաշաբաթի հավաքանու արտահայտ ընտրություն։ Անպայման մասնակցեք ընտրությունների եւ ձեր քնելով որոշեք եւ ձեր համայնքի եւ ամբողջ Հայաստանի ճակատագիրը։ Մենք կոչ ենք անում ձեզ Մերժել քաղաքացիական պայմանագիր կոչվող խմբակին և դնել փոփոխությունների հիմքերը։ Ամբողջ Հայաստանի Հանրապետությունը հետևում է վաղաշաբաթում տեղի ունեցողին։ Մայր Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորում են Գրիշահարությունյանը և Դավիթ Կարապետյանը։ Նրանք կառավարման փորձ ունեն, համայնքային կառավարման փորձ եւ իրենց փորձը ներդնելու են համայնքում կյանքը բարելավելու համար։ Մայր Հայաստանը քաղաքական պատասխանատվություն է կրում այն ծրագրի իրագործման համար, որը ներկայացվելու է ձեր դատին։ Մայր Հայաստանը համար 4-րդ քվեաթերթիկն է
Ժորժան եկեք ողջունենք մեր ժողովրդին, ովքեր նայում են մեզ։ Ողջունում ենք։ Ամենակարևոր որոշումը, որ դուք պետք է կայացնեք, դա ընտրության մասնակցելն է։ Դրան պետք է հաջորդի քաղաքացիական պայմանագրին եւ իր դրանցողերին մերժելը։ Երրորդ քայլով մենք ակնկալում ենք ձերքվեն Մայր Հայաստան կուսակցության օգտին, որը համար 4-ն է։ Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխել! Միացիր! Որ փոխել! Միացիր! Որ փոխել! Սիրելի քաղաքացիներ, նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրություններին եւ ձեր քաղաքացիական դիրքորոշմամբ փոխեք ձեր կյանքը, փոխեք համայնքի կառավարումը եւ լուրջ ազդակ հաղորդեք ամբողջ Հայաստանին։ Այս քրքահաճո իշխանությունները Ադրբեջանի հրահանգով հարձակվել են հայ-առաքելական Սուրբ եկեղեցու դեմ։ Քաղաքացիական պայմանագրին մերժելով դուք մերժելու եք Ադրբեջանի այսպես կոչված հոգևոր առաջնորդ Փաշազադեի հրահանգը, որը իրականացնում են այս իշխանությունները։ Մենք պաշտպանելու ենք մեր արժեքները, մեր հավատքը, մեր տեսակը, մեր համայնքը եւ մեր պետությունը։ Դրա համար կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին եւ քվեարկել Մայր Հայաստանի համար 4-ի օգտին։ Հիմա միասին Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխել! Միացիր! Որ փոխել! Այժմ խոսքը փոխանցում ենք մեր ցուցակը գլխավորող Գրիշա Հարությունյանին։ Սիրելի վաղարշապատցիներ, ողջունում եմ ձեզ եւ կոչ եմ անում անպայման մասնակցել ընտրություններին։ Մեր քվեաթերթիկն է համար 4, միացեք որ փոխենք, միացեք որ փոխենք։ Հարգելի եշմիածինցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը։ Ժորժան եկեք ծափարություններով ողջունենք մեզ հետևող քաղաքացիներին։ Ժորժան, խնդրում եմ ձեզ, անպայման մասնակցեք ընտրությանը։ Տեսեք, չենք ասում անպայման ձայնը տվեք Մայր Հայաստանին, չնայած դրա համար շատ շնորհակալ կլինենք, բայց խնդրում ենք ու նաև պահանջում, որ անպայման մասնակցեք ընտրությանը։ Այս իշխանությունները 5000-ով ավելացրել են քվեարկողների քանակը։ Մինչև հիմա որևէ հիմնավորում չեն տվել, թե ինչպես է ավելացել ընտրողների թիվը ու հասել 70,000-ի։ Սա հնարավոր ընտրակեղծիքի հիմք կարող է դառնալ, բայց նույնիսկ վարչական ռեսուրսի անխնա օգտագործումը, որը ենթադրվում է սրանց պարագայում, հնարավոր է կոտրել, եթե վաղաշապատցիները ակտիվորեն մասնակցեն ընտրություններին։ Երևանի փորձը բոլորի համար դաս պետք է լինի։ Սրանք ամեն ինչ արեցին, որպեսզի 50 գումարած հավաքեն, բայց նույնիսկ ցածր մասնակցության պարագայում, վարչական ռեսուրսի կիրակման պարագայում չկարողացան իրենց ուզածին հասնել եւ իշխանությունը պահեցին ընդամենը առևտրով, գրեհիկ առևտրով եւ իր կցորդի հետ միավորվելով։ Գյումրեցիները դասը վերցրեցին եւ ակտիվ մասնակցելով մերժեցին քաղաքացիական պայմանագրին։ Հիմա ամենակարևոր հետևությունը վաղաշապատցիներինն է։ Սիրելի եշմիածինցիներ, անպայման մասնակցեք ընտրությանը, որպեսզի կանխեք ընտրակեղծիքները։ Մասնակցեք եւ մերժեք քաղաքացիական պայմանագրին։ Մասնակցեք եւ քվեարկեք Մայր Հայաստանի օգտին։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Ժորժան ողջունում ենք։ Երեխուն ուշադրի չմրսացնեք։ Նա ողջունում
գաղափարություններով մեր թորմիկին։ Դնալ ձերքով արա, քեզ եք եմ ողջունում։ Ուջուր է երեխը։ Ժողոջան, նայեք, ուշադիր հետևեք բոլորի ներկայացրած ծրագրերին, բայց նաև իմացեք, գայլի դիմակով մարդիկ կան, որոնք գարան մորթի են հագնում և ուզում են ձեզ ներկայանալ իբր թե բարեփոխիչներ, դրանք կոռուպցիոներներ են, ինչպես որ մյուս համայնքներում են անում, ինչպես որ ամբողջ պետության մեջ են անում։ Նիկոլ Փաշինյանը թուրք ադրբեջանական հրահանգներ կատարող է։ Նրան պետք է մերժել հենց հոգևոր մայրաքաղաքում, հենց Էջմիածնում։ Եկեք ողջունենք մեզ ազդանշաններով դրական գնահատական տվյալներին։ Ողջունում ենք, ապրեք, Ժողովուրդ ջան, ազդանշաններով ողջունեք, Ժողովուրդ ջան, Մայր Հայաստանը ողջունում է ձեզ։ Հարգելի քաղաքացիներ, Նիկոլ Փաշինյանը ընդամենը թուրք-ադրբեջանական հրահանգ կատարող է։ Նրան պետք է մերժել, որպեսզի մեր երկիրը շունչ քաշի։ Նրան պետք է մերժել, որպեսզի մեր սուրբ քաղաքը պաշտպանված լինի։ Իրենք խաբում են, թե իբր առանձին մարդկանց դեմ են պայքարում։ Դա սուտ է լկտի սուտ։ Իրենք պայքարում են հայ առաքելական սուրբ եկեղեցու և մեր հայկական ինքնության դեմ, մեր արժեհամակարգի դեմ։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին և քվեարկել համար 4-ի օգտին։ Ձեր քվեն ստանալու պարագայում մենք խորհրդանում ենք կյանքի կոչել մեր այն ծրագրերը, որը արդեն ներկայացվել է։ Դա վերաբերելու է և փողոցների բարեկարգմանը, և կառավարմանը քաղաքի, և Խոյ համայնքի գյուղացիների խնդիրների բարեփոխմանը և լուծմանը։ Ժողովուրդ ջան, անպայման մասնակցեք ընտրություններին և ձեր քվերով լուծեք իշխանափոխության հարցը և Արշապատում և ամբողջ Հայաստանում։ Միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, Ești miazi, Մայր Հայաստան, Շաբաթ հոստամն ես դու մեր դպրության դարձի կոչնակ նոր պայքարի ողջայության Քո զորավոր աչք մասի Աչը եթի բազի Սեն բարաշապատ սուրին Ești miazi, Մայր Հայաստան Կանցնել նորել ապրելության, տոնության Եկել է շամը կողաչի շուշկիության Ընթացքում շատ ակտիվ շփվելու ենք քաղաքացիների հետ եւ նրանց եք ներկայացնում մեր ծրագրերը։ Իհարկե շատ սպეციფიկ խնդիրներ կան այստեղ, բայց խնդիրները ընդհանուր են։ Ողջունում ենք Ժողովուրդ ջան։ Ողջունում, ապրեք, ապրեք։
սպեցիֆիկ խնդիրներ կան, որ տեղական նշանակություն ունեն, բայց նաև խնդիրներ կան, որոնք ամբողջ Հայաստանում կան, որտեղ մասնակցություն ապառող շրջանի խնդիր է կա, քաղաքակիրթ լուծում դրան պետք է կա։ Այդ խնդիրները պետք է լուծվեն ու թող ինձ ներենք են ֆինանսերները, այս շատ կարևոր է, որպեսզի քաղաքական շների խնդիրները լուծվեն։ Մարիկ ջան, բարի ձեզ։ Կբացեք կուպլետը փոխանցեք։ Մանոք ու մարդիկ են դտած, կուպլետներից տվեք, էլի։ Եկել է քո ժամը, քո պայքարի ժամը, որ ասես քո ոչն այս սրտերի, պետք ազգանի, թեքը պարի, ու ասայով մեր պայքարի։ Կուսակցություն քվեաթերթի համար 4 միացիր, որ փոխենք։ Մենք Սիրելի աջակցություններ, ձեզ ողջունում է Եկեղեցի եւ Խոյ համայնքի ընտրություններին մասնակցող Սիրելի աջակցություններ, ձեզ ողջունում է Հայաստանը։ Ոչինչ անում բոլորի, ապայման մասնակցել Եկեղեցի եւ Արաշապատ խոշորացած համայնքի տեղական ինքնակառավարման ընտրությունների։ Ընտրել է ձեր սահմանադրական իրավունքն է եւ արևի գործընթացների իրավասելու քաղաքացիական լծակը։ Դոժան բարը ձեզ, արևեք որ անանք ստասնում ենք։ Ոնց եք լավ է։ Ես բոլոր ծրագրերի ինքս շնորհակալություն եք գնացած ամեն Hey, շարունակի բլոդեք հա։ Այո, ովատերում։ Հələ մի քայլ։ Դա մատ ֆրանկ գետի ժամանակը մենք կգնանք։ Բայց դրադով ենք խաղում։ Դավայ, դա։ Եթե կրենք մեզ եք քննարկում, համաձայն եք։ Ապայման եթերա։ Դրադով։ Եվ ներկայանում ենք դիպո։ Չի ապա։ Սիրելի աջակցություններ, անպայման մասնակցեք ընտրություններին։
չմասնակցելը ձեռնտու է քաղաքացիական պայմանագրի, չմասնակցելը անվտանգորեն քվեարկու է կողքում ներկայացությունների, քաղաքացիական պայմանագրի տապալներ է, թե համայնքային մակարդակով, թե համապետական մակարդակով։ Չկա մի համայնք, որտեղ նրանք տեղական կառավարումը ստանձնեն և այդ համայնքը բարգավաճի։ Անկողջ Հայաստանի Հանրապետությունը կանգնած է երևանական երկխնդրի առաջ։ Իսկ Արցախի կորուստը արձանագրել ենք բոլորս որպես իշխանությունների ապիկար քաղաքականության հետևանք է։ Սիրելի էջմիածինցիներ, ողջունում ենք ձեզ և կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին և ձեր քվեով պատասխանատվություն ստանձնել թե քաղաքի կառավարման համար, թե մայրաթորի դեմ իրականացվող այս մոլեգին հարձակումները, ողջունում ենք ձեզ, այս մոլեգին հարձակումները հարձակումներին դիմադրելու առումով, թե հանրապետական ընտրություններից ընդառաջ որտեղ իշխանությանը ինտերեսություն ծառայում է։ Ինչպես միշտ նկատեցինք, Քրտերցենքի պարտին ևս տեխնացուի նկատմենկրծել օրենքի կոպտագույն խախտում է։ Ինչպես նաև օրենքի խախտում է էջմիածին մտնող ճանապարհի վրա, էջությունների վրա, իրենց տեխնացուի համար օրենքի խախտում է նաև արդեն հարևանություններում Ես մարդկանցակի փոսի փչելու և մարդկանց խաբերությամբ ինչ-որ կետ խոստումներ տալու այս հարատավոր հարկագիծը։ Սիրելի էջմիածինցիներ, անպայման մասնակցեք ընտրություններին, Հայաստանի քվեաթերթիկը 4-րդ է, և ուրեմն միացիր, որ փոխեք, միացիր, որ փոխեք, միացիր, որ փոխեք, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան։ Սիրելի էջմիածինցիներ, առաջիկա մեկ ամսվա ընթացքում ձեր բակերում դուք կտեսնեք տարբեր ուժերի ներկայացուցիչների, ձեզ կտան զանազան մեծ ու փոքր խոստումներ, կասեն զանազան բարձրաոճ խոսքեր, բայց անպայման ուշադրություն դարձրեք, թե ով ինչ անցած ճանապարհ ունի, և անպայմանորեն ուշադիր եղեք, շատ մանրամասն բծախնդիր կերպով, որ ոչ միայն իշխանությունը, այլ նաև նրա աղբայակները ձեր քվեն չխաբեն, խաբելով չվերցնեն, չստանան և հետո չնրյավերեն բոլոր իշխանությունների, իսկ որ նրանք ունեն այս ընտրաշարում իրենց օրակի հաճախորդների դրանով բրկիչներով կարծում եմ համոզվել եք արդեն իսկ։ Մեր քաղաքացիների ողջունում ենք, բարև ձեզ, անպայման մասնակցեք ընտրություններին, անպայման, համար 4, Մայր Հայաստանը 4-րդ քվեաթերթիկն է, մասնակցեք ընտրություններին, համար 4, Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան։ Սիրելի էջմիածինցիներ, ինչպես ողջ հանրապետությունը, այնպես էլ մասնավորապես էջմիածինը, հարակից գյուղերը, հոգատար և խնամքի վարկագիծ ունեցող ղեկավարության են արժանի։ Մեր հոգևոր մայրաքաղաքում շատ անելիք կա, բարեկարգման շատ աշխատանք կա, մայրաթորի շուրջ ծավալվող իրադարձությունները էլ ավելի շատ են բոլորիս ուշադրությունը սեղմել մեր հոգևոր մայրաքաղաքի վրա։ Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բոլորս պետք է զգանք մեր պատասխանատվության չափը և ինքներս մեր քվեով տեր կանգնենք մեր իրավունքներին։
Սիրելի էջմիածինցիներ, Մայր Հայաստանը ողջունում է ձեզ եւ բոլորիդ կոչ է անում անպայման մասնակցել ընտրություններին։ Kreativität համար չորս միացիր, որ փոխենք։ Համար 4 Ești miasin mai Հայաստան Կանցնորեն ապելության ու տխրության եկել է ժամը կողաչի շուշմիության Ești miasin mai Հայաստան Եղիր քո խոսքը ասան Չարին գատին, ստին ու անհավատին Մայր տաճարի լույսը հորնին Կեզ մահմանի աստողոտին Սերին բաղաշապատ սուրդին Մեջ միացին իմ այր Հայաստան Սերին բաղաշապատ սուրդին Մեջ միացին իմ այր Հայաստան Մայր Հայաստան ուսացություն, Գրիշ Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Գրգինե Լուկրչյան, Kreativität համար 4 միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան ուսացություն, Kreativität համար 4 միացիր, որ փոխենք։ Նորեն ապելության ու տխրության եկել է ժամը կողաչի շուշմիության Սերտուն ասին կոքու համար Բաղաշապատ Սերին բաղաշապատ սուրհին Էջ միացին
Ești miazi, mai Հայաստան Բարաշապատ, ոստան ես դու մեր դպրության Տապսի կոչնակ, նոր պայքարի ողջ հայության Շատ բարձր, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, միացիր, որ փոխել, որ փոխել, որ փոխել, միացիր, Հարգելի վաղաշապատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը։ Այս ընտրություններում մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք։ Մենք առաջարկում և խնդրում ենք ձեզ անպայման մասնակցել ընտրություններին և ձեր քվեով աջակցել փոփոխությունների իրականացմանը։ Անպայման մասնակցեք ընտրություններին և մերժեք քաղաքացիական պայմանագրին։ Քաղաքացիական պայմանագիրը տապալել է և համապետական և տեղական ինքնակառավարումը։ Այդ իսկ պատճառով մենք ձեզ կոչ ենք անում ձեր քվեի ուժով փոփոխություն մտցնել մեր կյանքում և դրական ուղերձ փոխանցել ամբողջ Հայաստանին։ Թուրք ադրբեջանական պահանջով օրվա իշխանությունը հարձակվել է հայրենական սուրբ եկեղեցու դեմ։ Մենք բոլորս միասնաբար պետք է կարողանանք պաշտպանել մեր եկեղեցին, մեր արժեհամակարգը և մեր հայկական ինքնությունը։ Մենք ձեզ կոչ ենք անում միանալ, որ փոխել։ Միացի, որ փոխել։ Միացի, որ փոխել։
Միացիր։ Փոփոխել։ Մայր Հայաստան։ Համար 4։ Համար 4։ Մայր Հայաստան։ Միացիր։ Փոփոխել։ Միացիր։ Փոփոխել։ Եկեք ողջունենք մեր քաղաքացիներին։ Պատուհաններից եւ պատշգամբից մեզ հետևող քաղաքացիներ, ձեզ ողջունում եմ Մայր Հայաստանը։ Ծափարություններ։ Հարգելի քաղաքացիներ, մենք պատրաստ ենք յուրաքանչյուր բակ ու փողոց անցնել, յուրաքանչյուր տուն մտնել եւ ներկայացնել մեր ծրագրերը, որոնք վերաբերում են ինչպես Էջմիածնին, ինչպես Խոյին ու Մոսկվային, այնպես էլ ամբողջ հանրապետությանը։ Այս ընտրությունների մեր մասնակցության նպատակը քաղաքական եւ քաղաքային իշխանության փոփոխությունն է։ Սա կարևոր նշանակության ընտրություն է եւ ձեզանից պահանջվում է ակտիվ քաղաքացիական դիրքորոշում, որպեսզի մենք կարողանանք փոխել իրավիճակը ինչպես համայնքում, այնպես էլ ամբողջ հանրապետությունում։ Հիմա մենք մտնում ենք բարգերը, ժողովուրդ ջան, նայեք։ Դա մեր նորվա իշխանությունն է, ժողովուրդ ջան, եկեք նախ ողջունենք մեզ պատուհանից հետևողներին։ Հիմա նայեք, ժողովուրդ ջան, ես խնդրում եմ մի հատ ցույց տվեք, բարգերում ինչ վիճակ է։ Ուրեմն փողոցներում մի երկու տեղ ասֆալտ են արել, այդտեղից ատկատներ են աշխատել եւ ասում են, որ աշխատանք ենք տանում։ Որ բակը մտնում ենք ոչ բարվոք վիճակ է, խաղահարապարակների բացակայություն, մարդկանց հանգստի գոտիների բացակայություն, այս հետ կա կոչվածը չկա, եթե կա անմխիթար վիճակում է, երեխեքի համար խաղալու տեղ չկա, ֆուտբոլը խաղում են այդտեղ, հլարի իրար ֆուտբոլ խաղան։ Ֆուտբոլի տեղը չկա, բայց պաս կտանք իրար, արի, եկեք երեխեք, եկեք հնտնամով ավել լավ խաղան։ Նայեք ժողովուրդ ջան, ուրեմն անպայման մասնակցում եք ընտրություններին, խնդրեմ, մարդիկ պատշգամբներից հետևում են, դե եկեք ողջունենք մեր քաղաքացիներին, ես ողջունում եմ Մայր Հայաստանը։ Ժողովուրդ ջան, ուրեմն մասնակցում եք ընտրություններին, առաջին քայլով մերժում եք քաղաքացիական պայմանագրին ու նրա դրածոներին։ Երկրորդ քայլով քննարկում եք ընդդիմության ցանկալի է Մայր Հայաստանի օգտին։ Մայր Հայաստանը համար 4-ն է։ Մենք առաջարկում ենք ինչպես քաղաքային կյանքի փոփոխություն, այնպես էլ համապետական նշանակության փոփոխություն։ Դուք շատերդ հետևած կլինեք, թե ինչպես է աշխատում Մայր Հայաստանը։ Մեր պատգամավորները առավոտից երեկո քաղաքացիների շահերն են պաշտպանում։ Կլինի տանիքների վերանորոգում, կլինի բակային միջավայրի բարեկարգում, կլինի կոյուղի հետ կապված խնդիրներ, տրանսպորտի հետ կապված խնդիրներ։ Մենք բոլոր հարցերով ներկայացրել ենք մեր ծրագրերը եւ ձեզանից ակնկալում ենք ձերքվեն։ Մենք ամոթով չենք մնալու, դուք էլ ամոթով չեք մնալու, եթե քվեարկեք Մայր Հայաստանի օգտին։ Շատ կարևոր է ձեր մասնակցությունը անկախ ամեն ինչից, որպեսզի դուք կարողանաք կանխել ընտրակեղծիքները։ Մասնակցության բարձր տոկոսը հնարավորություն կտա ձեզ դեմ դուրս գալ վարչական կոչված լծակին։ Վարչական կոչված լծակով իրենք մարդկանց բերում են ընտրատեղամասեր, ասում են քվեարկեք, դա կլինի վարչական աշխատողներ, քաղաքապետարանի աշխատողներ կամ այլ մարդիկ։ Բայց ես գիտեմ, ինչքանով որ շփվել ենք մենք մեր թիմով, մեր քաղաքացիների հետ, իրենք ցանկություն ունեն փոփոխության։ Էջմիածինը հնարավորություն ունի զարգանալու, ժողովուրդ ջան։ Ամբողջ աշխարհը նայում եք, Վատիկանում ինչ է կատարում, տուրիստների հով։ Մենք էլ մեր հոգևոր մայրաքաղաքը կարող ենք դարձնել զարգացած կենտրոն։ Երեխեք եկեք, ուզում եք եկեք ներքև ձեր հետ խաղալ։ Թե հլա ամանչել եք, ոչ կարող ես քանի օրվա մեջ այնքան կշփվենք հետներեք չեք ամանչել։ Հիմա նայեք, տուրիստական կենտրոն դառնալու հնարավորություն կա։ Տուրիստական կենտրոնը հնարավորություն կտա զարգացնելու քաղաքը, ունենալու մեծ բյուջե։ Ամբողջ համայնքի բյուջեն մի փոքր ավելի է քան $10 միլիոն տարեկան։
Հիմա պատկերացրեք 10 միլիոն դոլարով ինչ է հնարավոր անել Էջմիածնի եւ Խոյու ոսկեհատի համար։ Գրեթե ոչինչ։ Ինչ որ հատկատներ են անելու, տանելու են մնացածը աշխատավարձ բաժանել։ Մենք ասում ենք պետք է զարգացնել քաղաքը, որպեսզի բյուջեի մուտքերը ավելանան, որպեսզի քաղաքում հյուրանոցների բիզնեսը զարգանա, սպասարկման ծառայությունների ոլորտը զարգանա, ինչու՞ չէ նաև փոքր ու միջին արտադրությունները զարգանան, որպեսզի մենք կարողանանք տնտեսություն զարգացնել այստեղ եւ քաղաքի բյուջեն համալրել, որն էլ հնարավորություն է տալիս օրինակ արժանապատիվ տրանսպորտ ապահովել։ Ես ոնց հասկանում եմ Էջմիածինը տրանսպորտի խնդիր ունի, ինչքանով որ մենք ենք ուսումնասիրել։ Ներքաղաքային տրանսպորտը խայտարակ վիճակում է, գյուղերից եկող տրանսպորտը խայտարակ վիճակում։ Այս ամեն ինչը կառավարման խնդիր է, որի լուծումները առաջարկում է Մայր Հայաստանը։ Մենք հնարավորություն ենք ունենալու մեր բյուջետային միջոցներով, եթե զարգացում ենք ապահովում, անարդյունավետ կառավարման թեմա առնում ենք, ուրեմն տրանսպորտը թոշակառուների համար, ուսանողների համար, հաշվանդամություն ունեցող մարդկանց համար, զոհվածների ընտանիքների համար, կամ անվճար դարձնել կամ զգալի զեղչով։ Այս հնարավորությունները կան։ Մանկապարտեզները, այսպես ես երեխաներ եմ տեսնում։ Մանկապարտեզները սրանք ինչ եկել են իշխանության, դարձրել են վճարովի։ Մենք մեր ծրագրով առաջարկում ենք մանկապարտեզները դարձնել անվճար։ Մեր տեխնացիները, մեր թիմը այս բոլոր ծրագրերով ձեզ է ներկայանալու եւ ակնկալել է ձեր թիմը։ Այնպես որ սիրելի էջմիածինցիներ, մենք ակնկալում ենք ձեր աջակցությունը, որպեսզի կարողանանք կյանքի կոչել մեր ծրագիրը։ Մայր Հայաստանը քվեաթերթիկում համար 4-ն է, նոյեմբերի 16-ին կոչ ենք անում ձեզ անպայման մասնակցել ընտրություններին։ Մենք պարզ երեսով ենք ձեր առաջ կանգնում, որովհետև մեր աշխատանքը, որտեղ որ մենք ժողովրդի վստահությանը արժանացել ենք, լավ ենք իրականացրել։ Մարդիկ գրական են գնահատում։ Այսօր տարբեր հարցումներով, տարբեր գնահատականներով Մայր Հայաստան խմբակցությունը թիվ 1-ն է Երևանում, ամենաբարձր վարկանիշ ունի։ Այնպես արեք, որ Էջմիածնին է թիվ 1-ը դառնանք եւ դրա համար մենք ակնկալում ենք ձեր քվեն։ Շնորհակալություն ժողովուրդ ջան։ Համել մինչև մենք շարժվենք դու վայելեք այն երգը, որը մենք ամբողջ թիմով ձեզ նվիրել ենք։ Նվիրել ենք վաղը շաբաթին ու Էջմիածնին։ Ու կոչ ենք անում ու խնդրում անպայման մասնակցել ընտրությանը։ Շնորհակալություն։ Մայր Հայաստան Համար 4 Համար 4 Մայր Հայաստան Միացին Հորփոխենք Միացին Հորփոխենք Միացին Հորփոխենք Ապրել Դեմա մի հատ վաղը շաբաթի երգը մի հատ։
շապատ սրտին Էջ միասին իմ այն Հայաստան Մասնակցեք ընտրությանը, ժողովուրդ ջան, անպայման մասնակցեք։ Մայր Հայաստան կուսակցություն Գրիգորյան Դավիթ Կարապետյան Օրինե Նկատչյան Երաթացի Կամարչոս Միացիչ Որդոխան Մայր Հայաստան կուսակցություն Երաթացի Կամարչոս Միացիչ Որդոխան Մայր Հայաստան Մայր Հայաստան Համար 4 Համար 4 Մայր Հայաստան Մայր Հայաստան Համար 4 Մայր Հայաստան Մայր Հայաստան Համար 4 Համար 4 Մայր Հայաստան Մայր Հայաստան Համար 4 Համար շապատ սուրբին Էջ միացին Իմ Մայր Հայաստան Համար շապատ սուրբին Էջ միացին Իմ Մայր Հայաստան Մայր Հայաստան կուսակցություն Գրիգորյան Դավիթ Կարապետյան Օրինե Նկատչյան Երաթացի Կամարչոս Միացիչ Որդոխան Մայր Հայաստան կուսակցություն Երաթացի Կամարչոս Միացիչ Որդոխան Ոստան ես դում է դպրության Տացիք դեչտավ նոր պայքարի ողջայության Նորեն ատելության ու տխրության եկել է ժամը կողաչի շուսմիության Մայր
Հուսուսի կրեատերցի համար չոս միացիր փոխում Սերին բավար շապատ Էչ միացիր Իմ Հայաստան Բավար շապատ Ոստան ես դում են դպրության Բավեր կոչնար Նորտայն արիք նոթար Շարունակում ենք քայլերթը մեջմիացնով բնականաբար առաջին օրերին ավելի շատ իրազեկում կլինի մասնակցություններին նոյեմբերի 16-ին
Իսկ ընթացքում նաև եթերները սոցցանցերը օգտագործելով ներկայացնենք մեր ծրագրերը ինչպես համայնքի հետ կապված, այնպես էլ համապետական նշանակության մեր մոտեցումները։ Այս բանը շարունակում ենք։ Հարգելի վարաշապատցիներ, սիրելի էջնացիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, գրաթերթիկում մենք համար 4-ն ենք, նոյեմբերի 16-ին կայանալիք աղաթանու արտահայտություններին անպայման պետք է մասնակցել և մերժել քաղաքացիական պայմանագրի։ Մենք ձեզ առաջարկում ենք քրեական փոփոխություններ և համայնքային և համապետական նշանակության։ Այս ընտրությունները նաև միջոց են պաշտպանելու համար հայ առաքելական Սուրբ եկեղեցուն։ Այս ընտրությունները միջոց են քաղաքական փոփոխությունների համար ոչ միայն մեր համայնքում, Վաղաշապատ համայնքում, այլ նաև ամբողջ հանրապետությունում։ Ողջունում ենք ձեզ, Մարիկ ջան։ Եկեք ծափարությունները ողջունենք մեզ հետևողներին, անպայման մասնակցեք ընտրությանը, մենք ակնկալում ենք քաղաքացիական բարձր ակտիվություն վաղաշապատցիներից։ Երեխեք ջան, բարև ձեզ, Մարիկ ջան, բարև ձեզ։ Ժորժ ջան, տեսեք, այս մայթերով են, որ անցնում ենք, այնպիսի վիճակ է, որ կարող ենք նույնիսկ նավակներ օգտագործել, այսինքն անմխիթար վիճակ է, այդ որ ցուցադրական ասում են, ես ինչ են կարել, ասֆալտ են կարել, ես են կարել։ Մենք նայում ենք, թե ինչ վիճակում են փողոցները, մայթերը, մի երկու ցուցադրական տեղ է ասֆալտապատված և վերջ։ Մենք առաջարկում ենք արդյունավետ կառավարում և ակնկալում ենք ձերքներ։ Էջնացնում իշխանով, որ հասցրեցին այսօր շրջել, իսկ դրանից առաջ են պտտվել ամբողջ քաղաքով, կարող եմ ասել, որ օրհասական խնդիր է դարձել թափառող շների խնդիրը։ Մարդկանց ահաբեկվում են, մարդիկ ահաբեկվում են, բայց մյուս կողմից էլ մենք պետք է հասկանանք, որ վայրենության միջոցով չի, որ պետք է լուծվի այդ թափառող շների խնդիրը, այսինքն քաղաքակիրթ տարբերակ կա, այդ ճանապարհով էլ պետք է լուծենք։ Ապաստարանների խնդիրն է, կենդանիների համար ստերջացման խնդիրն է, ընդհանրապես շների ինվենտարիզացիան է, եւ երբ որ մարդիկ կենդանիներ են ձեռք բերում, պետք է գրանցվեն, որ մենք իմանանք ինչպես են հետևելու, ինչ են անելու, դեպք է կա, երբ որ շներին բաց են թողնում։ Հիմա մի կողմից երեխաները վախենում են,
Մյուս կողմից էլ չի կարելի ասել, որ պետք է, այսպես ասած, ջուրել բրծնել։ Հետևաբար մենք քաղաքակիրթ լուծում ենք առաջարկում, այդ մի պրոբլեմ։ Երկրորդ պրոբլեմը, որ պետք է լուծվի քաղաքում, դա քաղաքային տրանսպորտի խնդիրն է։ Ողջունում ենք ձեզ, բարև ձեզ, անպայման մասնակցեք ընտրությանը, ձեզ կոչ ենք անում ընտրության և մենք այդ ծափահարություններով ողջունենք, համեն մեր գործընկերներին այդ ծափահարություններով ողջունում ենք ձեզ, Ժորժա բոլորիս ընդհանուր հաղթանակ և հաջողություն և քաղաքացիական պայմանագրից ձերբազատվելու հնարավորություն։ Հարգելի քաղաքացիներ, մենք պետք է միասնաբար իրական ընդդիմադիր ուժերով մերժենք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին և սկիզբ տնենք ազատագրմանը, որը նաև արժանապատվային նշանակություն է ունենալու։ Միասնություն և հաջողություն բոլորիս, ևս մեկ անգամ եկեք ծափահարությունները ողջունենք մեր գործընկերներին։ Ժորժը բոլորիս ակցում է աշխատանք։ Հարգելի քաղաքացիներ, Մայր Հայաստան կուսակցությունը այս ընտրություններին մասնակցում է փորձառու և մասնագիտական թիմով։ Մեր ցուցակը գլխավորում են Գրիշա Հարությունյանը և Դավիթ Կարապետյանը։ Երկուսն էլ ունեն համայնքի կառավարման փորձ, քանի որ երկար տարիներ համայնք է ղեկավարել։ Անգրագիտության և դիլետանտիզմի դեմ պետք է կառավարում, արդյունավետ կառավարում հակադրել։ Մայր Հայաստանը ներկայացնում է ձեզ ծրագիր, որը վերաբերելու է հանրային կյանքի, քաղաքային, համայնքային կյանքի բոլոր ոլորտներին, սկսած կանաչապատումից, փողոցներից, թափառող շների խնդիրներից, ողջունում ձեզ, ողջունում ենք, անպայման մասնակցեք, եկեք ողջունենք մեր քաղաքացուն, որ մեզ ակտիվորեն հետևում են։ Մենք քաղաքային կյանքի բոլոր ոլորտներին վերաբերող հարցերի պատասխաններ ունենք և ներկայացնում ենք, որն էլ որ չունենք, ձեզ լսելով կներկայացնենք, այնպես որ ակտիվ մասնակցեք ընտրություններին, շնորհակալություն, ակտիվ մասնակցեք ընտրություններին և ձեր քվեով դրեք դրական փոփոխությունների հիմքերը։ Եվս մեկ անգամ եկեք ողջունենք մեր քաղաքացիներին, սիրելի քաղաքացիներ, նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրությանը։ Մենք ներկայացնում ենք Մայր Հայաստան կուսակցությունը։ Դուք հետևել եք մեր գործունեությանը, դուք հետևել եք մեր քայլերին, մեր ամենօրյա աշխատանքին, մենք պարզ ճակատով, մաքուր երեսով կանգնած ենք ձեր առաջ և ակնկալում ենք ձեր քվեն, որպեսզի փոփոխություններ բերենք և Աղաշապատ համայնքում և ամբողջ հանրապետությունում։ Առաջին կարևոր քայլը մերժել քաղաքացիական պայմանագրի, երկրորդը քվեարկել համար 4-ի Մայր Հայաստանի օգտին, իսկ ամենակարևորը, որպեսզի մասնակցեք ընտրություններին և ձեր մասնակցությամբ կեղծեք ձեր նարդել կեղծիքների, ձեր մասնակցությունը կեղծիքները կանխելու կարևորագույն գործոնն է։ Սիրելի քաղաքացիներ, մենք համար 4-ն ենք, Մայր Հայաստան, Համար 4, Մայր Հայաստան, որ փոխենք, որ փոխենք, որ փոխենք։ Սիրելի քաղաքացիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, քվեաթերթիկ համար 4, մեր կարգախոսն է միացիր, որ փոխենք, անարդարությունը, ապիկարությունը և անասպազությունը։ Մենք մերժում ենք սուտը, կեղծիքը, չարիքը։ Մենք ձեզ կոչ ենք անում միանալ մեզ, միանալ մեր պայքարին և սկիզբ դնել փոփոխությունների ամբողջ հանրապետությունում։ Սիրելի Աղաշապատցիներ,
Հարգելի այժմիածինցիներ, նոյեմբերի 16-ին ամբողջ հանրապետության ուշադրության կենտրոնում լինելու է վաղաշաբաթ համայնքը, քանի որ այս ընտրությունները ոչ միայն քաղաքային, այլ նաև քաղաքական ու արժեքային նշանակություն ունեն։ Մենք մեր մասնակցությամբ եւ մեր քվեով կարող ենք սկիզբ դնել դրական փոփոխությունների եւ ձեզանից յուրաքանչյուրից պահանջվում է ընդամենը 30 րոպե, որպեսզի տանից դուրս գաք, գնաք ընտրատեղամաս եւ քվեարկեք ու մերժեք թրքահաճո եւ ադրբեջանահպատակ քաղաքացիական պայմանագրին ու դրա դրածոներին թուրքական 5-րդ Շարասյանը եւ Ձայնտակ ազգային ուժերին եւ մասնավորապես Մայր Հայաստան կուսակցությանը քվեաթերթիկ համար 4 միացիր որ փոխենք, միացիր որ փոխենք, միացիր որ փոխենք, միացիր որ փոխենք։ Ապել Բարև Մայրիչա։ Անպայման մասնակցեք։ Մենք մի անգամ ձեզ մոտեցել ենք, հիշում եք, այսի երկրորդն է տալիս, բայց երրորդ անգամ Վաղաշաբաթ Ոստանն ես դնում էր դպրության Դապցրիտ կոչնակ նոր պայքարի ողջայության Հոզորավոր աչազոսի Աժը երկրի պարզին Սերին վաղաշաբաթ սուրգին Էջ միասին իմ այ Հայաստան Կանցնեն օրեն Ժողովուրդ ողջունում ենք ձեզ։ Ծափարություններով մեծ բոլորս ողջունում ենք։ Ստին ու անհավատին Մայր տաճարի նույսը հորդին Կեզ պահպանի աստողորդին Սերին վաղաշաբաթ սուրգին Էջ միացին իմ այր Հայաստան Սերին վաղաշաբաթ սուրգին Էջ միացին Հարգելի վաղաշաբաթցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, քվեաթերթիկ համար 4, Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, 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 միացիր։ Հարգելի քաղաքացիներ, նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք վաղաշաբթի անօգանու ընտրությանը։ Ձեր մասնակցությունը, յուրաքանչյուրի մասնակցությունը կարևոր նշանակություն է ունենալու ոչ միայն էջմիածնի, ոչ միայն խոյի 17 գյուղերի,
ոչ միայն ոսկեհատրի, այլև ամբողջ Հայաստանի համար։ Վտանգված է հայրաքելական Սուրբ եկեղեցի, վտանգված է համայնքի կառավարումը, վտանգված է Հայաստանի Հանրապետությունը։ Մեր առաջնային քայլն է մերժել քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին եւ սկիզբ դնել դրական փոփոխությունների։ Մայր Հայաստանը ձեզ առաջարկում է միանալ, որ փոխել, միացի, որ փոխել, միացի, որ փոխել, միացի, որ փոխել։ Մայր Հայաստանը թիվ 4 քվեաթերթիկն է։ Նոյեմբերի 16-ին ձայնը տալով թիվ 4-ին դուք սկիզբ կդնեք դրական փոփոխությունների, ինչպես համայնքում, այնպես էլ ամբողջ հանրապետությունում։ Հարգելի վաղաշաբաթցիներ, դուք նույնքան արժանապատիվ եւ թասիվով քաղաքացիներ եք, ինչպես գյումրեցիները, ինչպես մյուս մեր քաղաքացիները, ովքեր իրենց դիրքորոշմամբ ստիպեցին քաղաքացիական պայմանագրին նանջել ու պարտվել։ Օրինակ վերցնենք գյումրեցիներից եւ մասնակցենք քվեարկությանը վերջ դնելով քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակի։ Հարգելի քաղաքացիներ, սիրելի էջկացինցիներ, Արցախյան ազատամարտի ժամանակ մենք տվել ենք բազմաթիվ հերոսներ, որոնցից մեկն էլ Մեխակ Յանն է։ Հիմա տեսեք Մեխակ Յան փողոցը ինչ վիճակի մեջ է գտնվում։ Ընդ որում սա այն մարդու անվան փողոցն է, որի որդին քաղաքացիական պայմանագրի կազմում մասնակցում է ընտրությանը եւ դա այն ուժն է, որը մերժում է Արցախյան ազատամարտը։ Սա է նրանց իրական պատկերը, սա է նրանց իրական արժեքային համակարգը։ Մենք պետք է միասնական ջանքերով մերժենք քաղաքացիական պայմանագրին եւ դրա դրածոներին եւ սկիզբ դնենք դրական փոփոխությունների։ Միացի, որ փոխել, միացի, որ փոխել, միացի, որ փոխել։ ապրեք ժողովուրդ, ողջունեք։ Շատ բարձր ազդանշաններով, մեքենաները, սիգնալներով ողջունում ենք։ Համարչոց, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համարչոց, Համարչոց, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համարչոց, միացի, որ փոխել, միացի, որ փոխել, միացի, որ փոխել։ ողջունում ենք ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Մենք առաջինը ոչ ենք անում ձեզ, անպայման մասնակցել ընտրությանը, դա առաջին որոշումն է, որը դուք որպես քաղաքացի, որպես էջմիածինցի, որպես վաղաշաբաթի ընտրող պետք է կայացնեք։ Երկրորդ որոշումը միանշանակորեն մերժել քաղաքացիական պայմանագրին կոչված խմբակին եւ նրան կցված թուրքական 5-րդ Շարասյան ներկայացուցչին։ Դրանցից մեկը եղբորն է ուրացել, եղբոր գործերն է ուրացել, մյուսը հոր արածն է ուրանում։ Ուրացողների դաշինքին պետք է մերժել։ Եվ երրորդ քայլը պետք է ձայնը տալ ազգային ուժին, ինչպիսին Մայր Հայաստանն է։ Մայր Հայաստանը ներկայանում է ձեզ համայնքային կյանքի բարեփոխման ծրագրով եւ մեր ծրագրի ի կատարածման պատասխանատվությունը, քաղաքական պատասխանատվությունը ամբողջությամբ ստանձնում ենք մենք, մեր ամբողջ թիմով եւ նաեւ պարտավորվում ենք, որ սատարելու ենք վաղաշաբաթի մեր թիմին, որպեսզի կարողանանք բարեփոխել վաղաշաբաթի կյանքը։ Վաղաշաբաթի ընտրությունը կարևոր ազդակ է լինելու ամբողջ Հայաստանի համար։ Այս ընտրությունը նաև ազդակ է լինելու, որ հայ ժողովուրդը, վաղաշաբաթի քաղաքացի, սատար է
հայ առաքելական Սուրբ եկեղեցուն չի հանդուրժելու ադրբեջանահաճո քայլեր ընդդեմ մեր եկեղեցու։ Նոյեմբերի 16-ի ընտրությունը շատ կարևոր նշանակություն է ունենալու բոլորիս կյանքում, այնպես որ քաղաքացիական բարձր պատասխանատվություն ու գիտակցություն է պահանջվում բոլորիցս ու յուրաքանչյուրիցս։ Մենք պատրաստ ենք մեր ուժերի ամբողջ հնարավորությամբ ներգրավել համայնքում կյանքը բարեփոխելու համար ու դրա համար ակնկալում ենք ձեր աջակցությունը սիրելի էջմիածինցիներ։ Այսօր վաղաշաբաթը եւ աթորանիստ քաղաքը մեր Սուրբ Էջմիածինը Հայաստանի քաղաքական մայրաքաղաքն է դարձել, որովհետև վաղաշաբաթում է վճռվելու հետագա քաղաքական գործընթացների տրամաբանությունը։ Հետևաբար ձեր վրա շատ բարձր պատասխանատվություն է դրված։ Եկեք մեր քաղաքացիներին ողջունենք։ Ժողովրդական անպայման կմասնակցեք նոյեմբերի 16-ի ընտրությանը։ Մենք Մայր Հայաստանն ենք եւ ակնկալում ենք ձեր աջակցությունը։ Ողջույն ժողովուրդ, տենի ծափարություններով մեր պատասխաններից լավ ողջունեցինք։ Բարես գուշ չմրսեց։ Всё, վրետ բանկցի։ Մամային էլ ասա տոկտակ պայի։ Ժողովուրդ ջան, ուրեմն անպայման մասնակցում ենք ընտրությանը։ Հիշեք, այսօր Էջմիածինը Հայաստանի քաղաքական մայրաքաղաքն է։ Ինչու՞, որովհետև այստեղ է ընտրությունը եւ այստեղ է վճռվում քաղաքական ճակատագիրը։ Հետևաբար դուք ձեր բարձր գիտակցությամբ եւ վճռականությամբ պետք է նպաստեք դրական փոփոխություններին։ Մի հատ քաղաքական սիլլատակ, քաղաքացիական պայմանագիր կոչվող խմբակին եւ դնեք դրական փոփոխությունների հիմքը։ Մեր կարգախոսն է միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան, միացիր։ միացիր, միացիր։ Հարգելի քաղաքացիներ, վաղաշաբաթի հարգելի ընտրողներ, նոյեմբերի 16-ի կայանալիք ավականու արտահերթ ընտրություններին Մայր Հայաստանը համար 4-ն է։ Մենք ձեզ առաջարկում ենք քաղաքային ու համայնքային կյանքին վերաբերող պրոֆեսիոնալ ծրագիր, մարտունակ թիմ եւ պատասխանատու քաղաքական ուժ, որը պատրաստ է ամենօրյա ռեժիմով, շուրջօրյա ռեժիմով տեր կանգնել իր խոստումներին, իր ծրագրերին, իր առաջարկներին։ Մենք բաց ենք բոլորի հետ համագործակցության, բացի քաղաքացիական պայմանագիր կոչվածից եւ նրան կցված 5-րդ շարասյունից։ Մենք դες ոչ ենք անում ակտիվորեն մասնակցել ընտրությանը եւ դիմել դրական փոփոխությունների։ Մեր կարգախոսն է միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ միացիր, որ փոխենք։ միացիր, որ փոխենք։ այս պահին մենք այսօրվա մեր հավաքը եւ երթը ամփոփում ենք, ներկայացնենք քաղաքացիներին, որ ամենօրյա ռեժիմով լինելու են եւ Էջմիածնում եւ գյուղերում ըստ գրաֆիկի գյուղերի ժողովրդի դիմոցների ամեն դրանցիներ այսպես ասած սիրելի ընտրողներ պատրաստվեք մեզ դիմավորելու, մենք անպայման այցելելու ենք ձեր նվեր, ձեզ հետ զրուցելու ենք, ձեր առաջարկները լսելու ենք, ձեր խնդիրներից տեղյակ ենք, ներկայացնելու ենք մեր առաջարկները եւ ակնկալելու ենք ձեր քվեն ու աջակցությունը։ Եվ մենք Երևանի ընտրություններից տրադիցիան ունենք, բոլորիս մոտենում զրում ենք, բոլորիս այսպես շրջան ենք կազմում եւ Երևանյան տրադիցիայի համաձայն այսօրվա հավաքն երթը հավաքում ենք համապատասխան
քրագումով